Avasik. Սկսելով այսօրվա զրույցը, ես պետք է բացեմ շատերի աչքերը. Ընդամենը մի քանի շաբաթներ առաջ, երբ մեր հայտնեցինք այն մասին, որ մայրաթորի Էջմիածնամեջ պետք է ունենա հանրահավաք և պետք է ժողովուրդը իր ձայնը բարձրաձայնի, որպիսի վերջնական լուծի այդ խնդիրը, այն է Գարեգին Բեյի գահանկեցությունը։ Եվ Հավասիկ, մենք ինչ տեսանք։ Մենք տեսանք այնտեղ ստահակներ, 18 կուսակցություններ, մենք տեսանք այնտեղ հրեշներ, ինչպիսին ոչ վաղանցյալում ոստիկանապետ Վովա Գասպարյանը իր բաշի բոզուկներով։ Խնդրում եմ տարածեք, սփրեք և շեր արեք այս եթերը։ Վովա Գասպարյանը, իդեպ պիտի ասեմ, որ ընդամենը կատարում էր պատվեր բռնապետիկներին, եկավ ախտալու ցուցարարներին, որտեղ դրանք այդքան են վախեցել, որ հանկարծ Գարեգինի գլխից մազ է ընկնելու կամ ոտը սոտ է տալու, չէ որ նա է ներշնչման աղբյուրը բոլոր սադանայությունների, այդ 20 ամյակի այս ահավոր մաֆիայի կնքահայրը։ Եվ այսօր մենք տեսնում ենք շատ հետաքրքիր մի իրավիճակ. Վովա Գասպարյանը ծանր վիճակում է, իր առողջականը սասանվել է, և այն Վովան, որ ասում էր, ես Վովան եմ, ես Վովա Գասպարյանն եմ, իմ դեմ խաղ չկա, ու շատ լավ հիշում է, ցուցարարներին ահ էր տալիս։ Եվ ձևացավ, որ ինքը հավատացյալ է, մեզ էլ այդպես են ձեկուցել, չէ բոլոր մամուլները գրեցին, մասնավորապես Սպուտնիկը, որ հավատացյալ հոտն է եկել Գարեգինին պաշտպանել, հավատացյալ այն հոտը, որ ստահակներն են եկել, այս երկրի ներքին թշնամին է եկել Գարեգինին պաշտպանելու։ Ահավասիկ այսօր հայտնվեց հիվանդանոցում որպես անկողնային հիվանդ։ Անշուշտ ես ունեմ ընդամենը մտավախություն, որ Վովա Գասպարյանը հետևում է Ռիտա Սարգսյանի այս տխրահռչակ արարքին, և քանի որ Հայաստան այսօր հրաշքների երկիր է, չէ, որ Ռիտան հարություն է առել, ուրեմն Վովան տեսնալով կացությունը ինչպիսին է, Մանավան Ջանգիրյանն է եկել, նա էլ մի օր կարող է հարություն առնի, բայց նախ պետք է մեռնել դրա համար, որ հարություն առնել, չէ, Ռիտան մեռավ, նոր հարություն է առել, խուսափելու պատասխանատվությունից։ Այսինքն, այստեղ ես կուզեմ բացել այդ փակագծերը, եթե, քանի որ դեռ ճշտված չէ այս հանգամանքը, որ նա խաղում է թատրոն, ձևացել է ծանր հիվանդ, թե իսկապես մեր աղոթքն ու աղաղակը հասավ Աստծո խորանին, և այն ստահակները, որոնք Սուրբ Գայանեի վանքի տարածքում իրենց ձևացրել են, որ դրանք եկեղեցու հավատացյալներն են, իսկ իրականում ոչ մեկ մարդ այնտեղ, որոնք եկել են իբրև թե պաշտպանություն Գարեգին բես ստահակ, Պորնկա բարո, Սուրբ Հոգու դեմ հայհոյող այս սադանայի կաթողիկոսը, կոչվածը, որը ներկայացնում էր հանրությանը, երբ որ լրագրողները իրեն մոտեցան, որ հավատացյալ հոտը անհանգստացել է վեհապարհ օր համար և եկել են իրեն աջակցելու։ Եթե դա իր հիվանդության լուրը
Voromenk unenk, ha? Եվ իր հիվանդանոցում գտնվելը դա ընդամենը թատրոն չէ, որ հետո մեսի ցույց դնեն, որ նա մեռել է, մի գեղեցիկ օրել, ու նորից մենք իմանանք, որ այս մարդիկ սաղ սրբեր են, ոչ թե հավատացյալներ են, Գարեգինը սուրբ կաթողիկոս է, հարություն է տալիս բոլորին, ու մտաղում է, սա հարություն են առնում. Հավասիկ, սիրելի ժողովուրդ, այսօր ես պետք է քանդեմ Սատանայի տունը, Գարեգին Բեստահակի։ Ես լսեցի, որ մի գրառում է արել այս իր թութակ Վահրամ Կոչեցյալը, Մելիքյանը, որտեղ որ խրատական ինչ-որ բան է փորձեց գրել այս Կիրակի օրն էր ընդամենը և պաշտոնական էջին իրենց կայքի վրա տեղադրել են, ուրեմն ուզում եմ իրենց ստապեցնել ձեր էժանագին, շատ լավ ռուսը խոսք ունի, հա, դիշովկա, որ ասում են, այս ձեր դիշովկա այդ տրուկները պահեցեք ձեզ, դուք այդքան հերու եք աստծո խոսքից, այդքան հերու եք հոգևոր և բարոյական նկարագրից, այդքան հերու եք հոգևոր կյանքից, քանի որ չեք հավատում նախ և առաջ հավիտենականությանը, մեղքերի հատուցմանը, և ձեր վարքագծով ապացուցում և փաստում եք, որ դուք ընդամենը աթեիստ մարդիկ եք, որոնք աստծուն չեն ճանաչում և մոլորության մեջ են, բայց դուք ներկայանում եք աստծո անունից, իբրև թե աստծո ծառաներն եք, սպասավորներն եք, ուրեմն ձեր այդ էժան, դիշովկա այդ տրուկները ձեզ պահեցեք, դրանով մեր ժողովուրդ այդ կուտը չի ուտելու, չի խապվելու այլևս երբեք։ Եվ գիտեք ինչի, ես ընդամենը վեր հիշեցի և նույնիսկ իմ հիշողություններ աստված լսելով իմ աղաչանքը ձեր խոնարդ ծառային, հիշեցրեց մի դրվակ և այս ռոլիկը բանից պարզվեց, որ կա այդ ձայնագրությունը, երջանք այշատակ, հոգելույս երանելի վեապար, Գարեգին առաջին Սարգսյանը իր առաջին իսկ այցելության ժամանակ նա գնաց Շիրակի թեմ և մասնավորապես 7 բեկ աստվածածնի եկեղեցի, այստեղ պետք է նաև դիտարկեն, որ Միքայել Աջապահյան այստեղը չգիտի, այդքան տարի նա առաջնորդանիս եկեղեցում ծառայում է, հա, 7 բեկ աստվածածինը միշտ կոչվել է այս եկեղեցին, որ մի առիթով ասեց, 7 վեք չի այս եկեղեցու անունը, ով ասեց, ասեց Մարիամ Աստվածածին է այս եկեղեցին, եթե նա փոխել է, սա ուրիշ բան, բայց նույնիսկ վեապար հայրապետը այս եկեղեցին անվանել այնպես, ինչպես որ մենք էլ ենք դա իմացել։ Հետևաբար ես կուզեմ ընդամենը բացադրել ձեզ, և ձեր ուշադրությունը սևերել այն կարևորագույն կետի վրա, որը կարող է միայն բացադրել այն, ինչից այսօր զուրգ է Հայաստանյաց առաքելական եկեղեցու վերնախավը, հանձինս Գարեգին Բեստահակի, իր եղբոր մանկապիղծ Եզրասի, և այդ շեփորահարների, և թող էժան բաներով չխապեն ձեզ, որովհետև սա ակնհայտ է, որ դրանք դա չունեն, իրենց գործով։ Վեապարը ասել է այն մասին, որ ինչպես է արտահայտվում սերը։ Մենք գիտենք, որ մկրտության ժամանակ միշտ ասում ենք հավատք, հույս և սեր։ Եվ սերը դա նույնիսկ ասում ենք աստված սեր է, հա, սա ամենավերին զգացումն է, բայց ինչպես է նա արտահայտվում, ուրեմն սերը նախ և առաջ արժեք է, և նա կյանքով կթարգմանվի, սերը դա իմաստ է, և խաչով կպսակվի։
Կյանքի մեջ մենք կարող ենք սա որպես փաստ դնել եւ սերը իր գերագույն իմաստին կհասնի երբ ուրեմն գործով կպսակվի կյանքի մեջ գործով այս երեքը որ ձեր ուշադրության առաջ ուզում եմ դնել մեկնաբանությունները խորուրդը այսպես այս բառի գախնազերծումը պաստորեն հա որտեղ սա կոդ է ամեն մարդ իր ձև է հասկանում սիրո զգացումը հասկացողությունը այս առաքինություն ամեն մարդ իր կերպ սա իրականում աստվածային շնոր է բայց նա միայն կարող է թարգմանվել կյանքով միայն նա կարող է ուրեմն խաչով այսինքն եթե սիրո իմաստը որը արտահայտվում է խաչով մենք սա կարող ենք փաստել որ Տերը խաչվեց մեզ սիրելով Աստված սիրեց մարդկությունը եւ մարդ դարավ մեզ պես եւ ի վերջո որ նա պետք է կյանքի մեջ զգալի լինի այսինքն Աստված ո՞նց ենք սիրում մյուս հասկացողությունները այդ խոսքերը որ ասում են մենք Աստված կսիրենք հա հիմա կհարցնենք այդ ստահակնենք ասենք այո մենք Աստված կսիրենք բայց իրենք չեն հասկանում որ նա պետք է զգալի լինի ամեն մեկի համար այսինքն ուրիշին մարդուն սիրելով է որ այն դառնում է փաստված դեպի Աստված այդ զգացողությունը սեր այսինքն այդ ճանապարով այս խողովակով կարող է հասնել դրա սա գիտեք ինձ ուղակի հիշեցրեց այդ մթնոլորտի մեջ այն նոր պատերազմը հաղթական պատերազմը ավարտված էր եւ վեհապարը գալիս է Գյումրիում ես նոր է ձեռնադրվել քաղանա 95 թվականին թարգմանչած տոնին եւ վեհապարհոր այցելությունը ինձ համար մի հայտնություն էր իր հոգևոր լինելու պարագան որ այս մարդը ունի այդքան գանձեր այդքան մարգարիտներ ունի այսինքն այդքան լեցուն մարդ է եւ նա առատորեն բաշխում էր այդ գանձերը հոգևոր այդ աթամանտները այդ մարգարիտները մեր սիրեցյալ ժողովրդին եւ նախ եւ առաջ հոգևորականության սա պետք է նշեմ որ նա ամեն օր գալիս էր ժամենգության վեհապարը եւ ամեն օր խոսք ուներ մասնավորապես չորեքշաբթի ուրբաթ օրերին շատ երկար քարոզը կլիներ եւ կհարստանայինք իր խոսքով ինչի հիշեցի սիրելի ժողովուրդ ես հիշեցի ընդամենը ձեզ սթափեցնելու համար որ գնահատվել է կաթողիկոսը բայց ժամանակ չի ունեցել ժողովուրդը իրեն այդքան շատ սիրի որտեղ այսպիսի մարդիկ չեն լինում 100 տարի մեկ են ծնվում եւ այդ ստահակը որը իրեն գլուխը կերավ եւ բազմեց այս աթորին 21 տարի տանջում է մեր ազգ մինչեւ երբ պիտի այս կեղտից այս սրբապղծությունից մենք ուրեմն պիտի ազատագրենք եկեղեցին պիտի մաքրենք խնդրում եմ տարածեք սփրեք ջեր արեք այս ուղ եթերա բազմահազար մարդիկ մեզ պետք է տեսնան Ես ընդամենը պետք է ձեզ այսօր ասեմ այս վիճակի մասին, որ մեր երկրի մեջ այս ավազակները, մասնավորապես Վովա Գասպարյանի պես, Բաշու Բոզուկները, մյուս ստահակները, որոնք պաշտպան են, պահապան են, չարեշտակներն են Գարեգին Բեի, եւ որ ներկայացվեց
հանրությանը, որ իբրև թե նրանք հավատացյալներ են, այսօր մենք տեսանք, որ Աստված պատժում է։ Ուրեմն, եթե այդ լուրը ճիշտ է, ուրեմն թող վախենան բոլորը, ես ահ եմ տալիս, ոչ թե ինչպես որ իրենք գողական ճանապարհով ահ են տալիս, ես իրենց Աստծո դատաստանն եմ պատմում, ինչ է սպասում իրենց, եթե Վովային Աստված այդքան հանդուրժել է, հա, 20 տարի նա ժողովրդին ճնշել է, սա մեղմ եմ արտահայտվում, բայց երբ որ եկավ եկեղեցին, երբ փորձեց ճշմարտությունը խեղել, փորձեց իր բաշու բոզուկներին գործի դնել այնտեղ, որի պրևտե, դրանք սրբեր են, հավատացյալներ են, գայանեն, սուրբ գայանեն աղաղակեց, մինչև երկինք, և այդ Վովա Գասպարյանը սավկելու է։